Լրիվ պատրաստեն զեկ վերցնելու ժողովուրդ ջան։ Որ չեն լավ կկրվեն կանայք։ Բայց մենք սաղը չեն լավ կկրվենք։ Մենակ խնդրում եք ում քաղաքում զենք ունեն 44 օրյա պատերազմ։ Խնդրում եմ հիմա պահանջը շատ է, բերեն ստե տամես, որ ղեկավարությունը չի տալիս։ Մենք պատրաստ ենք ամեն ինչ անելու։ Ուղղակի խնդրում ենք ում ունեն բերեն տանը։ Չենք ասել ովա տվել, մենակ բերեն։